Ձեր դատին եք ներկայացնում պետական պաշտոններ, պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որը վերաբերում է անկախ պետական մարմիններից հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամների և նախագահի վարչատության գործակիցներին, մասնավորապես առաջարկվում է օրենքի առաջին հավելվածում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ տողից հետո լրացնել հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահ նույն գործակցով, այսինքն 14, կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ տողից հետո լրացնել հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամ տողով 10 գործակցով նույն, և անկախ պետական մարմնի նախագահ, անկախ պետական մարմնի նախագահի տեղակալ և անկախ պետական մարմնի անդամ տողերը հանել օրենքի նախագծից։ Էությունը կայանում է նրանում, որ օրենքի ընդունումից հետո մերթ ժամանակի ընթացքում անկախ պետական մարմինները, որոնք մեկ տողով էին սահմանված գործակիցները հիմնական աշխատավարձի հաշվարկման, միևնույնն էլ բոլորի համար 8 և 10, և մյուս պետական, անկախ պետական մարմինները, դա բարձրագույն դատական խորհուրդն է, կենտրոնական ընտրական հանձնաժողովն է, հաշվեքննիչ պալատն է, անկախ մարդու իրավունքների պաշտպանը և կենտրոնական բանկը, նրանց մասով գործակիցները փոխվել էին և միայն մնացել էր կոպիտ ասած հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը որպես անկախ պետական մարմնի տողով վարչատրվող մարմին, անկախ պետական մարմին։ Ելնելով վարչատրության մասին օրենքի 2-րդ հոդվածի 4-րդ մասով սահմանված սկզբունքներից, այն է, որ վարչատրության քաղաքականությունը պետք է լինի խարսված արդարության, համադրելի գործակիցների և պատասխանատվության ու պարտականություններին համաչափ վարչատրության սկզբունքների վրա, կառավարության կողմից առաջարկվում է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահի և անդամի գործակիցները նույնպես վերանայել և համամասնորեն բարձրացնել։ Իհարկե, այս պարագայում մենք առաջնորդվել ենք ամենացածր մակարդակի գործակիցներով վարչատրվող կենտրոնական ընտրական հանձնաժողովի օրինակով, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ ընտրական գործընթացներում հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովը նույնպես ունի գործառնություններ և որոշ առումով համադրելի կարելի է համարել հղում անելով նույն օրենքի սկզբունքին նրանց գործակիցները։ Այսքանը խնդրում ենք ընդունել, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Քալաշյան, հարցեր հիմնական զեկուցողին, խնդրեմ պարոն Ազարյան։ Ակնկալվող արդյունքը, այստեղ ես կարդում եմ, գրածա, որ նախագծի ընդունմամբ կապահովի օրենքի 4-րդ հոդվածով սահմանված սկզբունքները և հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահի և հանձնաժողովի անդամի հիմնական աշխատավարձի հաշվարկման գործակիցները կհամապատասխանեցվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովում համապատասխան պաշտոն զբաղեցնող անձանց աշխատավարձին։ Ուզում եմ հասկանալ, իսկ ինչու պետք է համապատասխանեցվեն այդ երկու հանձնաժողովները, իրար հետ ինչ կապ ունեն, որ իրենք մենք էլ խնդիր ենք դնում, որ պետք է համապատասխանացվեն, այս առաջին հարցը, երկրորդ հարցը, այս գործակիցները, որ մենք սահմանում ենք, իրենց աշխատավարձները իրական վարձանում են և ինչքանով, ու հետարքիրա ինչ են արել, ասենք ինչ դրական, ոգևորիչ աշխատանք են արել այս ընթացքում, մենք որ խնդիր դրեցինք իրենց աշխատավարձը բարձացնել ու գործակիցներ ենք սահմանում, և ձեր կարծիքով բյուջեի վրա 38 միլիոն դրամը, 38 միլիոն դրամը, ինքը արդեն այն աստիճան ենք զարգացել, հարստացել, բոլոր խնդիրները լուծել ենք, որ 38 միլիոն դրամը հաշվում ենք նենց չնչին փող, ասում ենք դե բյուջեի վրա ընդհանրապես 38 միլիոն դրամ է ավելանում։ Խնդրեմ, պարոն Քալաշյան։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, ես իմ խոսքի մեջ արդեն իսկ նշեցի, որ խոսքը գնում է վարչատրության մասին օրենքով սահմանված 4-րդ հոդվածի սկզբունքների մասին, այն է, որ պետք է լինեն համադրելի գործակիցները գործառնության համադրելիության պարագայում, ես խոսում ենք անկախ պետական մարմինների
եւ այդ անկախպետական մարմիններում ինքնավար պաշտոնների մասին, իսկ գործակիցները բնորոշվում են 5 չափանիշով, նույն օրենքով սահմանված, դա որոշումների կայացման շրջանակն է, խնդիրների բարդությունը, ներկայացուցչությունը, պաշտոնի ազդեցությունը գործառնության և կառավարման շրջանակը, կառավարման ղեկավարման շրջանակը, այսինքն 5 չափանիշերով որոշակի մատրիցա է սահմանված սանդղակ գործակիցների, տարբեր մարմինների, այդ թվում նաև պետական ծառայության տարբեր պաշտոնների համար, եւ այդ մոդելավորման հիման վրա այդ համադրելիությունը ապահովել ենք։ Երբ որ մենք ասում ենք, որ 4-րդ հոդվածը ապահովելու համար կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ համադրելի ենք համարում, մենք նկատի ունենք հենց այս 5 չափանիշերը, որոնք պաշտոնների գործառնությամբ են պայմանավորված եւ այս մարմինների ֆունկցիայով։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, այն է, ինչ լավ գործնալ է կամ ինչ են անում, ապա դա սահմանված է սահմանադրությունի սահմանադրությամբ եւ նաեւ սահմանադրությունից բխող հեռուստատեսային եւ ռադիոյի հանձնաժողովի մասին օրենքով նրանց պարտականությունները եւ լիազորությունները մի քանիսը միայն կարող եմ նշել, դա մոնիտորինգն է մուլտիպլեքսի շրջանակներում հեռարձակումների եւ մասմեդիայի շրջանակում, ինչպես նաեւ լիցենզիաների, այսինքն կանոնակարգով գործառնությունն են իրականացնում, եւ մյուս այլ գործառույթները նույնպես կարող ենք այս օրենքից տեսնել։ Ինչ վերաբերում է բյուջեի բեռին, ապա ես այն կարծիքին եմ, որ բյուջեն անկախ ամենիչից ծանրաբեռնել անիմաստ չի կարելի, բայց այս պարագայում մենք գործ ունենք ոչ թե անիմաստ ծանրաբեռնվածության հետ, այլ օրենքի սկզբունքների պահպանման հետ եւ արդարացիությունը վարչատրության համակարգում պահպանելու գործի հետ։ Եթե ինչ-որ բան բաց թողեցի, խնդրեմ հիշեցնել, ես կպատասխանեմ, շնորհակալություն։